Ախուրյան համայնքում մեծ հանդիսությամբ վառվեցին տարվա ամենասպասված գլխավոր տոնածառի լույսերը՝ ազդարարելով ամանորյա միջոցառումների մեկնարկը։ Տոնական օրը կազմակերպվել էր Ախուրյանի համայնքապետարանի նախաձեռնությամբ։ Տարվա ամենասիրելի ու ջերմ ժամանակահատվածը համայնքի համար նաև առիթ էր հետ նայելու և ամփոփելու իրականացված մեծածավալ ծրագրերն ու աշխատանքները։ Ինչպես շինարարական աշխատանքները, այնպես էլ մշակութային կյանքը ավելի ակտիվացնել և անել առավելագույնը։ Եվ այս տարի նախորդ տարվա համեմատ ունեցել ենք շինարարական ավելի մեծ ծրագրեր, ունեցել ենք մշակութային ավելի մեծ ու շատ միջոցառումներ։ Այս տարի նախորդ տարվա համեմատ մեր լուսավորությունը և տոնական զարդարանքը ավելի է շատացել և անելու ենք ամեն ինչ, որ հաջորդող տարին ևս ավելին լինի։ Համայնքի կենտրոնում հավաքված բնակիչներն ու հյուրերը վայելեցին տոնական մթնոլորտը՝ լի ուրախությամբ, երգով, պարով և բարձր տրամադրությամբ։ Տոնական երեկոն ուղեկցվեց երաժշտական ու պարային համարներով։ Բեմում հանդես եկան սիրված ու ճանաչված արտիստներ Սիլվա Հակոբյանը, Իմ Project երաժշտական խումբը, Տաթև Մինասյանը, ինչպես նաև Մարինա պարային համույթը։ Այս տարի ավելի, ասեմ, ընդլայնված ու գործված էր, էլի, այսպես եմ, այս տարի ավելի լավ էր։ Խաղաղություն, երջանկություն, հոգատարություն, մեկը մյուսի նկատմամբ շատ բարի, և ես շատ ուրախ եմ, մեր տոնածառը շատ սիրուն էր, սիրուն զարդարված, շատ լավ օր էր։ Երկրորդ տարին է, որ նման միջոցառում է կազմակերպում։ Մենք շատ ուրախ ենք։ Շատ լավ կանցնի, անցած տարի էլ եմ մասնակցել, շատ հավես էլի, պարենք ուր գնանք։ Միջոցառման ընթացքում Ախուրյան համայնքի ղեկավար Զավեն Մանուկյանը շնորհավորեց ախուրյանցիներին ու համայնքի հյուրերին, մաղթելով խաղաղ, առողջ և ջերմ նոր տարի, ընդգծելով, որ համայնքի ամենամեծ արժեքը բնակիչն է։ Ուզում եմ, որ յուրաքանչյուրդ զգաք, դուք նկատված եք, գնահատված եք ու արժանի եք ավելիին։ Ամեն մեկդ անհատապես մոտիվացնում եք մեզ, որ անենք ավելին։ Տոնական երեկոյի գագաթնակետը շքեղ հրավառությունն էր, որը Ախուրյանը լցրեց լույսերով, գույներով ու նոր հույսով, ամփոփելով տարվա ամենակախարդական պահերից մեկը համայնքում։ Ես մաղթում եմ իմ թոռնիկներին, որ մեծանան խաղաղ և կապույտ երկնքի տակ, և մեր բոլոր զինվորները վերադառնան իրենց ընտանիքներին։ Շնորհավորում եմ բոլորի գալիք ամանորը և Սուրբ Ծնունդը։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։